Բարև ձեզ, եթերում MJ News-ի հերթական թողարկումն է, այսօր մեր եթերում դիտեք։ Ադամսին 45 տարվա բանտարկություն է սպառնում, սկանդալային զեկույցը փոխանցել են կոնգրեսին, Հելին Փոթորիկը 120 կյանք է խալել, Միշիկի գործում նոր փաստեր են ի հայտ գալիս, Ադրբեջանը լեռնային Ղարաբաղում ոչնչացնում է հայկական ժառանգությունը, թուրք երկրպագուները Ֆրանսիայում հարձակվել են հայ ֆուտբոլիստների վրա, Նավալնին թունավորել են բանտում։ Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսը իրեն մեղավորչի ճանաչել կաշառակերության, էլեկտրոնային միջոցների օգտագործման խարդախության, օտարերկրյա քաղաքացուց ներդրումներ շորթելու և դավադրության մեջ։ Նրան մինչև 45 տարվա ազատազրկում է սպառնում։ Մեղադրանքները բխում են 2021 թվականին քաղաքապետի նրա ընտրաշավի և Թուրքիայի կառավարության պաշտոնյաների ու թուրք քաղաքացիների հետ նրա կապերի վերաբերյալ ամիսներ տևած դաշնային հետաքննությունից, նա պնդում է, որ չի հեռանալու Նյու Յորքի բարձրաստիճան պաշտոնյայի իր պաշտոնից, չնայած ներկայիս և նախկին օրենսդիրները նրան հրաժարական տալու կոչեր են անում։ Դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Քամալա Հարրիսը և նրա հանրապետական մրցակից Դոնալդ Թրամփը լարված ընտրապայքարի մեջ են կարևոր նահանգներում՝ Միշիգանում և Ուիսկոնսինում։ Վկայում են հանրային կարծիքի նոր հարցման տվյալները, որը իրականացրել է New York Times-ը և Siena College-ը։ Հարցումը ցույց է տվել, որ Հարրիսը ստացել է 48% աջակցություն Միշիգանում, մինչդեռ Թրամփը ավակել է 47%, իսկ Ուիսկոնսինում Հարրիսը ստացել է 49%, աջակցություն Թրամփի 47%-ի դեմ։ Նախկին անկախ թեկնածու Ռոբերտ Քենեդի կրտսերը կարծում է, որ ընտրություններում դեմոկրատների թեկնածու փոխնախագահ Քամալա Հարրիսի հաղթանակը երկրին սպառնում է գրաքննության և խոսքի ազատության պայքարի հստացմամբ։ Նրա խոսքով դեմոկրատները բացահայտ հասկացնում են, որ խոսքի ազատությունը արտոնություն է, ոչ թե իրավունք։ Գործարար Իլան Մասքն էլ հայտարարել է, թե քչերն են գիտակցում, որ եթե Թրամփը չընտրվի, սա կլինի վերջին ընտրությունները։ Մասքը նաև նշել է, որ եթե դեմոկրատ թեկնածու Քամալա Հարրիսը հաղթի նախագահական ընտրություններում, ապա անօրինական ներգաղթյալները կշարունակեն ժամանել և ձեռք բերել քաղաքացիություն և ընտրելու իրավունք հաջորդ ընտրություններում։ Սկանդալային զեկույցը փոխանցել են կոնգրեսին։ Օրերս կոնգրեսին ներկայացված ներգաղթի և մաքսային ծառայության տվյալների համաձայն սպանության համար դատապարտված ավելի քան 13,000 ներգաղթյալներ, ինչպես Ամերիկայում, այնպես էլ արտերկրում, ազատորեն ապրել են ներգաղթի և մաքսային ծառայության կալանավայրերից դուրս։ Ներգաղթյալները թվարկված են որպես չկալանավորված, ինչը նշանակում է, որ գործակալությունը որոշ տեղեկություններ ունի ներգաղթյալների մասին, և նրանք ունեն սպասվող ներգաղթային գործեր Ամերիկայում, բայց նրանք ներկայումս կալանքի տակ չեն, քանի որ նրանք կալանքի համար առաջնահերթ հերթություն չեն, կամ այն պատճառով, որ IC-ը կարող է չգտնել դրանք։ Տվյալներին ծանոթ իրավապահ մարմինների երկու պաշտոնյաներ հայտնել են, որ IC-ի ցուցակներում հայտնված բազմաթիվ միգրանտներ, այդ թվում ծանր հանցագործներ, մուտք են գործել Ամերիկա նախորդ վարչակազմի օրոք։ Թրամփը բազմիցս քննադատել է ներկայիս վարչակազմին այն բանի համար, որ մարդիկ, ովքեր եղել են բանտերում և հոգեբուժարաններում, հատում են երկրի սահմանը։ Սպիտակ տունը դեռ չի մեկնաբանել այս տվյալները։ Պաշտոնյաներից մեկը NBC News-ին ասել է, որ տվյալների հրապարակումն ակնկալ է եղել Սպիտակ տան համար։ Իրավապահ մարմինների երկու պաշտոնյաների կարծիքով երկրում բնակվող սպանության համար դատապարտված 13,099 ներգաղթյալները հավանաբար երբեք կապ չեն ունեցել IC-ի հետ, ոմանք հնարավոր է հատել են սահմանը, հետո ազատ են արձակել, քանի որ սահմանապահ ծառայությունը տեղեկություն չունի նրանց քրեական պատմության մասին։ Դեմոկրատները, որոնք այս վիճակի թիվ մեկ պատասխանատուն են, չեն մեկնաբանել խնդիրը։ Փոխարենը Քամալա Հարրիսը հանդգնություն է ունեցել հայտարարելու, թե բարձրագույն պետական պաշտոնի համար պայքարում իր հակառակորդ հանրապետական Դոնալդ Թրամփը անօրինական միգրացիայի խնդիրը օգտագործում է բացառապես նախընտրական նպատակներով և ի վիճակի չէ լուծել այն։ Նման գնահատականով նա հանդես է եկել Կիրակի Լաս Վեգասում կայացած նախընտրական միջոցառման ժամանակ։ «Սրանք լուրջ խնդիրներ են և մենք գիտենք, որ Դոնալդ Թրամփը չի լուծի դրանք», ասել է Հարրիսը։ Հանրապետական կուսակցությունից նահանգապետի թեկնածու Նորթ Քերոլայնայի փոխնահանգապետ Մարկ Ռոբինսոնը արվածներ է ստացել նախընտրական միջոցառման ժամանակ տեղի ունեցած միջադեպի հետևանքով և ներկայում բուժում է ստանում։ «Միջադեպը տեղի ունեցել Mount Airy միջոցառման ժամանակ», ասել է Ռոբինսոնի հանրային կապերի գծով տնօրեն Մայքլ Լոներգերը։ Միջադեպի մանրամասների մասին չի տեղեկացվում։
Ամերիկյան նավահանգիստների ավելի քան 25,000 աշխատողների շահերը ներկայացնող նավահանգստային բեռնակիրների միջազգային ասոցիացիան որոշում է ընդունել Ատլանտյան օվկիանոսի ամբողջ ափի երկայնքով նավամատույցների լայնածավալ գործադուր սկսել, ինչը սպառնում է կատվածահար անել մոտ 36 նավահանգիստների աշխատանքը։ Արմիությունից նշում են, որ երկարապնյա աշխատողների գործատու USMX նավահանգստային օպերատորների ասոցիացիան հրաժարվում է լուծել ավելի քան կես դար գոյություն ունեցող հարցը, մասնավորապես նավահանգստի աշխատողների ցածր աշխատավարձի խնդիրը։ Արմիության և գործատուների միջև երբևէ բանակցություններ չեն անցկացվել։ Հլինը 120 կյանք է խլել։ Հարավ արևելքում մոլեգնող Հլին փոթորիկի հետևանքով տարբեր նահանգներում, այդ թվում Նորթ Քարոլայնայում, Ջորջիայում, Սաութ Քարոլայնայում, Ֆլորիդայում, Վիրջինիայում առնվազն 120 մարդ է մահացել։ Հլինը հարվածել է հարավ արևելյան հատվածին և առաջացրել լայնածավալ ավերվածություններ։ Ընդհանուր առմամբ զոհվել է առնվազն 116 մարդ, որոնց մեծ մասը բնակվում էր հյուսիսային և հարավային Քարոլայնայում, որտեղ տարերային աղետի հետևանքները ամենածանրն էին։ Ավելի վաղ Հլինը հարվածել էր Ֆլորիդային, ապա շարժվել դեպի Ջորջիա, երկու Քարոլայնաներ, ինչպես նաև Թենեսի և Վիրջինիա նահանգներ։ Նախագահ Ջո Բայդենը հաստատել է տարերային աղետի հետևանքով 100 զոհերի և մոտ 600 անհետ կորածների մասին տվյալները։ Նա խոստացել է այս շաբաթ այցելել Նորթ Քարոլայնա, անձամբ տեստելու փոթորկի հետևանքները և անել ամեն ինչ տուժածներին օգնելու համար։ Բայդենը տարածաշրջանում իրավիճակը նկարագրել է այսպես. «Ամբողջական բնակելի թաղամասեր ոչնչացված են, մարդիկ սպասում են իրենց հարազատների մասին լուրերի, նրանք չգիտեն, արդյոք նրանք ապահով են, քանի որ բջջային կապը չի գործում, շատերը չեն հասկանում, արդյոք երբևէ կկարողանան վերադառնալ տուն և արդյոք այդ տները դեռևս կան»։ Փոթորկից ամենաշատը տուժել են Նորթ Քարոլայնայի լեռնային շրջանները, որտեղ ջրի հոսքերը քշել են կամուրջներ և շենքեր, ամբողջ գյուղեր ավերվել են, իսկ մոտ 95,000 բնակչություն ունեցող զբոսաշրջիկների շրջանում հայտնի Աշվիլ քաղաքը կտրվել է արտաքին աշխարից։ Ներկայումս հայտնի է Նորթ Քարոլայնայում առնվազն 46 զոհի մասին, իսկ հարևան Սաութ Քարոլայնայի զոհերի թիվը կազմել է 27 մարդ։ Արտակարգ իրավիճակների ծառայության աշխատակիցները փորձում են հասնել տուժած բնակավայրերին, սակայն փրկարարական գործողությունը բարդանում է այն հանգամանքներով, որ շատ ճանապարհներով անցնելը դեռևս անհնար է։ Հետևաբար սպասվում է, որ տարերային աղետի զոհերի թիվը կաճի։ Միայն Բանկոմ քաունթիում, որի կենտրոնը Աշվիլն է, զոհվել է առնվազն 30 մարդ, մոտ 1,000 բնակիչների ճակատագիր դեռևս անհայտ է։ Նրանց հարազատները փորձում են կապ հաստատել նրանց հետ, սակայն դա դժվար է, քանի որ շատ շրջաններում էլեկտրականություն և բջջային կապ չկա։ Առավոտյան փոթորկի պատճառով էլեկտրականությունից զրկվել էին մոտ 21 միլիոն բնակելի տներ և ձեռնարկություններ։ Նորթ Քարոլայնայի նահանգապետ Ռոյ Կուպերը հայտարարել է, որ Հելենը նահանգում առաջացրել է պատմական մասշտաբների ավերվածություններ, ամբողջական բնակելի թաղամասեր ոչնչացվել են։ Սպասվում է, որ Հելեն փոթորիկից հետո վերականգնողական աշխատանքները կարժենան մոտ 95-110 միլիարդ դոլար։ Պաշտոնյաները նախազգուշացնում են, որ շուտով Ամերիկային կարող են հարվածել նոր տարերային աղետներ, քանի որ փոթորիկների սեզոնը ավարտվում է միայն նոյեմբերի 30-ին։ Տղամարդը, որը կրակել է երկու հրեաների վրա, երբ նրանք դուրս էին գալիս քրոնական ծառայություններից West Los Angeles-ում, դատապարտվել է 35 տարվա ազատազրկման դաշնային բանտում։ Այս տարվա սկզբին 30-ամյա Ջեյմի Թրենը ընդունել է մեղադրանք, որը կրակել է տղամարդկանց վրա Փիկո Ռոբերտսոն թաղամասում։ Նրա դեմ ատելության հիմքով մեղադրանք էր առաջադրվել գործարքով Թրենը ընդունել էր մեղքը։ Առաջին հարձակումը տեղի ունեցել 2023 թվականի փետրվարի 15-ին։ Թրենը կրակել է տուժածին 47-ամյա տղամարդուն երկու անգամ, երբ նա քայլում էր դեպի իր մեքենան։ Երկրորդ կրակոցը տեղի ունեցել հաջորդ օրը, երբ Գայթ Հեբը դուրս էր գալիս սինագոգից, նա քայլում էր դեպի անցումային գիծը Խաչմերուկում, երբ Թրենը մոտեցել է նրան և սկսել է կրակել։ 6 մարդ ձերբակալված է, իսկ 5-ը դեռ որոնվում են Long Beach-ում տեղի ունեցած մեքենայի գողության և դեղատան կողոպուտի համար։ Կասկածյալը մեքենա էր գողացել գիշերը ժամը 3:30-ի սահմաններում ուղևորի հետ միասին։ Վերջինիս հաջողվել է ազատվել, իսկ ոստիկանները հետապնդել են մեքենան։ Կասկածյալը մտել է մի տարածք, իսկ նրա հանցակիցները փորձել են փակել դուռը։ 11 կասկածյալները փախել են մեքենան թողել Gerald Desmond կամրջի վրա, բայց կարճ ժամանակ անց նրանց մի մասը
ձերբակալվել է։ Վերջերս հայտնված տեսագրությունը, որում մահապորցից հետո նախագահ Ջան Քենեդիի ավտոշարասյունը Դալասի ավտոմայրուղով արագությամբ շարժում էր դեպի հիվանդանոց, աճուրթում վաճառվել է 137,500 դոլարով, 8 մմ-անոց գունավոր ժապավենը վաճարկի է անվել Բաստոնի RR աճուրթում։ Աճուրթի տունը հայտնել է, որ գնորդը ցանկացել է անանուն մնալ։ Ֆիլմը եղել է նկարահանած մարդու Դել Կարպենտեր ավակի ընտանիքում 1963 թվականի նոյեմբերի 22-ին այն տեսագրելուց հետո։ Ռասիստ կնոջը դատապարտել են։ Մերիլընդի 36-ամյա բնակչուհին, որը տասնամյակներ շարունակ հետևել է սպիտակ ռասայի գերազանցության գաղափարներին, դատապարտվել է 18 տարվա ազատազրկման և ցմահսկողության ազատ արձակվելուց հետո։ Սերաբետ Քլենդենիելին մեղադրում էին նեոնացիստական խմբավորման առաջնորդի հետ դավադրության մեջ Բալթիմոր քաղաքի էլեկտրացանցի վրա հարձակում ծրագրելու նպատակով։ Մայիսին 9-ը ընդունել էր իր մեղքը երկու կետով՝ էլեկտրական սարքավորումների վնասման նպատակով դավադրություն և հրազենի պահում։ Նրան ձերբակալել են 2023 թվականի փետրվարին, դատախազները պահանջել էին 18 տարվա ժամկետ։ Շրջանային դատավորը, բացատրելով իր որոշումը, նշել է, որ Քլենդենիելը վերջերս բանտից զանգեր է կատարել Կալիֆոռնիայում սպիտակ ռասայի գերազանցության գաղափարները պաշտպանող խմբավորման առաջնորդին։ Այս զանգերը ցույց են տալիս, որ Քլենդենիելը չի զղջացել։ Մեղադրյալը համագործակցել է Բրանդեն Ռասելի հետ, որը Ֆլորիդայում փոքր նեոնացիստական խմբի Atom Waffen Division-ի համահիմնադիրն է։ Դաշնային դատախազների խոսքով հարձակման նպատակը քաոս սերմանելն էր քաղաքում, որի բնակչության մեծ մասը աֆրոամերիկացիներ են։ Անցյալ տարի Քլենդենիելին և Ռասելին մեղադրել են դավադրություն պլանավորելու մեջ։ Նրա գործը դեռևս դատարան չի հասել։ Նախկինում Ռասելը 5 տարի անցկացրել է բանտում, ընդունելով իր մեղքը պայթուցիկ նյութերի հետ կապված հանցագործության մեջ։ Քլենդենիելը և Ռասելը սկսել են համագործակցություն մոտավորապես 2018 թվականին, երբ նրանք գտնվում էին տարբեր բանտային հաստատություններում։ Նրանց միջև ռոմանտիկ հարաբերություններ են սկսվել, որոնք շարունակվել են ազատ արձակվելուց հետո։ Նրա փաստաբանը խնդրել է դատարանին նշանակել իր պաշտպանյալին 10 տարվա ժամկետ։ Նրա խոսքով Քլենդենիելը տասնամյակներ շարունակ հետևել է ռասիստական հայացքներին, բայց երբեք չի գործել դրանց համաձայն։ Դատավճռից առաջ դատարանին ուղված նամակում Քլենդենիելը ներողություն է խնդրել իր գործողությունների համար և ասել, որ այդ ժամանակ նա պայքարում էր հոգեկան և ֆիզիկական առողջության լուրջ խնդիրների դեմ։ Քլենդենիելը մեծացել է Սեսիլ շրջանի գյուղական տարածքում, որը հիմնականում սպիտակամորթ պահպանողական անկլավ է Մերիլենդի հյուսիս-արևելյան մասում, Դելավերի և Պենսիլվանիայի սահմանին։ Նրա քրեական անցյալը ներառում է մի շարք կողոպուտներ, որոնք նա կատարել է թմրանյութեր օգտագործելով, հաճախ հարձակվելով իր հայրենի քաղաքի խանութների վրա։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին իրադարձություններն առաջինը իմանալու համար։Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանին առնչվող քրեական գործընթացներում շրջադարձային փոփոխություններ են արձանագրվել, երբ իրավապահների ձեռքում է հայտնվել Մինասյանին պատկանող մի համակարգիչ։ Ռուսաստանում ծվարած Մինասյանին մեղադրում են պետությանը 350 միլիոն դոլարի վնաս հասցնելու մեջ։ Արգրաված համակարգիչը Մինասյանին է ծառայել 2009-ից 2014 թվականներին։ Տեղեկություններ կան բանկային փոխանցումների, էլեկտրոնային նամակագրությունների, պաշտոնյաների, քաղաքական գործիչների և լրատվամիջոցների ցանկերի վերաբերյալ, որոնց ֆինանսավորել է Մինասյանը։ Գումարներ ստացած անձանց շրջանակը չի սահմանափակվում բացառապես նախկին պաշտոնյաներով։ Տվյալներ կան նաև գործող պաշտոնատար անձանց իշխանության ներկայացուցիչների և իշխանամերձ քաղաքական գործիչների և միդիաների մասին։
Հայաստանը գոհ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացի դրական դինամիկայից և պատրաստ է հարաբերությունների ամբողջական կարգավորմանը։ Թուրքական Անադոլու գործակալության այդ զրույցում հայտնել է Հայաստանի փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Նա հավելել է, որ կարելի է շատ ավելին անել, հատկապես երբ խոսքը վերաբերում է հարաբերությունների լիարժեք կարգավորմանը, սահմանի բացմանը և դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Կոստանյանը Էրդողանի և Փաշինյանի բանակցությունները շատ դրական է որակել, քանի որ երկու առաջնորդներն էլ միմյանց դիրքորոշումները հասկանալու պատրաստակամություն են դրսևորել։ Սամվել Բաբայանի աջակիցները պահանջում են կոմիտե ստեղծել և Բաբայանին գործելու մանդատ տալ։ Այսօր Արցախի ներկայացության մոտ կայացել է Սամվել Բաբայանի աջակիցների կողմից հրավիրված հավաք։ Մասնակիցները նշել են, թե Արցախի ներկայացությունը պատգամավորների այդ օրենքով վերահաստատի և կոմիտե ստեղծվի միասին գործելու համար։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում ոչնչացնում է հայկական ժառանգությունը։ Հոլանդական NOS հանրային հերարցակողը պատմության միտումնավոր ջնջում խորագրով հոտված է հրապարակել օկուպացված Արցախում Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության ոչնչացման մասին։ Մեկ տարի անց այն բանից հետո, երբ տասնյակ հազարավոր էթնիկ հայեր փախել են Լեռնային Ղարաբաղի անկլավից, վախենալով էթնիկ զտումներից, նրանց նախկին ներկայության ապացույցները գնալով դառնում են պակաս տեսանելի, ասվում է հոտվածում։ NOS-ի կողմից հաստատված արբանյակային լուսանկարների համաձայն հիմնովին ավերվել են բազմաթիվ հուշարձաններ, շենքեր, գերեզմանատներ և նույնիսկ ամբողջ գյուղեր։ Ուտրեխտի համալսարանի ժառանգության հարցերով պրոֆեսոր Գերջան Պլեցը նշել է, որ պատերազմից հետո ադրբեջանցիները տեղափոխվել են Լեռնային Ղարաբաղ և շինությունները մեկը մյուսի հետևից քանդում են։ Այս գործընթացը սկսվել է ավելի վաղ 2020 թվականին, երբ Ադրբեջանը 6 շաբաթյա պատերազմից հետո գրավել էր տարածքի մի մասը։ Ըստ տվյալների հավաքման զբաղվող ակլետ նախագծի 2021 թվականից ի վեր գրանցվել է էթնիկ հայերի պատմական, կրոնական, քաղաքական կառույցների և բնակության վայրերի ոչնչացման մոտ 80 դեպք։ 2023 թվականի սեպտեմբերից այս ցուցանիշը միայն աճել է։ Մշակութային ժառանգության այս ոչնչացումը նշանակում է, որ հայկական մշակույթը դանդաղ, բայց անհետանում է այս տարածաշրջանից։ Մշակութային ժառանգության ավերումը հակառակորդի պատմությունը միտումնավոր ջնջելու միջոց է, նշել է Պլեցը։ Նշվում է, որ Լեռնային Ղարաբաղում ավերվածությունները ոչ միայն երևում են արբանյակային լուսանկարներով, այլև արձանագրվել են ադրբեջանցի զինվորների կողմից։ Տեսանյութերից մեկում երևում է, թե ինչպես են ադրբեջանցի զինվորները մտնում հայկական եկեղեցի և ավերվածություններ պատճառում։ Մշակութային ժառանգությունն օգտագործվում է նաև հողի իրավունքն օրինականացնելու համար։ Այն ոչնչացնելով, դուք էթնիկ մի խմբին զրկում եք իրենց պատմական արմատներից այդ վայրում, հավելել է Պլեցը։ Քանդելով այս տարածքում դարեր շարունակ կանգուն եղած կառույցները, պատմության մի մասը ջնջվում է։ Թուրք երկրպագուները Ֆրանսիայում հարձակվել են Հոմենտմեն Վալանսի հայ ֆուտբոլիստների վրա։ Շրջանային առաջնության շրջանակներում Հոմենտմեն Վալանսը հերթական հանդիպումն է անցկացրել տեղի թուրքական թիմի հետ։ Առաջին խաղակեսից հետո, երբ Հոմենտմեն Վալանսը հաղթում էր 2-0 հաշվով, թուրք երկրպագուները ներխուժել են խաղադաշտ, հարձակվելով հայ ֆուտբոլիստների վրա։ Այս պահին հայ ֆուտբոլիստներից երկուսի վիճակը գնահատվում է ծանր։ Ֆրանսիայում Լի Ֆիգարոյի փոխտնօրեն Ժան Քրիստոֆեր Պուիսյոնի խոսքով հարձակվողները զինված են եղել դանակներով։ Ֆրանսիայում հարձակմանը ենթարկվել ադրբեջանցի ինդիմադիր գործիչ ակտիվիստ Վիդադի Իսկենդերլին։ Վկայակոչելով վտարանդի գործչի հարազատներին, լրատվամիջոցը փոխանցում է, որ Իսկենդերլին դանակարվել է 3 դիմակավորված անձանց կողմից, այժմ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Ընդդիմադիր գործիչը 2 տարի առաջ էր հարձակման ենթարկվել, այն ժամանակ նա պնդել էր, որ տեղի ունեցածի պատվիրատուն Ադրբեջանի իշխանությունն է։ Վիդադի Իսկենդերլին հայտնի է սոցցանցերում Ալիևի վարչակազմի հասցեին իր կոշտ քննադատությամբ։ Մինչև Ֆրանսիա արտագաղթելը, քաղաքական գործիչը Ադրբեջանում բազմիցս քրեական հետապնդումների է ենթարկվել, իսկ 2011 թվականին 3-5 տարվա ազատազրկման դատապարտվել։ Իսրայելը անցել է լայն հարձակման։
Հազարից ավելի զոհ, մոտ 6000 վիրավոր եւ գրեթե 1 միլիոն ներքին տեղահանված, սրանք են Լիբանանի տարածքի ուղիղ 1 շաբաթ առաջ մեկնարկած իսրայելական ռմբակոծությունների հետևանքները։ Անցած գիշեր իսրայելական օդհուժը նոր հարվածներ հասցրեց Լիբանանի մայրաքաղաքին։ Այս անգամ իսրայելական բանակի թիրախում էին Բեյրութում բնակվող պաղեստինցի գործիչները, մասնավորապես Համասի եւ Պաղեստինի ազատագրության ժողովրդական ճակատի մի շարք ղեկավար անդամները։ Վերջին օրերին իսրայելական գլխավոր հաջողությունն իհարկե Իրանամետ Հեզբոլայի երկարամյա առաջնորդ Շեյխ Հասան Նասրալայի սպանություններ։ Հեզբոլան իր առաջնորդի մահը հաստատեց շաբաթ օրը։ Իսրայելի թիվ 1 դաշնակից Միացյալ Նահանգների իշխանությունները չեն բացառում, որ Նասրալայի մահը կարող է ստիպել նրա գլխավոր հովանավորին Իրանին կտրուկ պատասխան քայլեր իրիմել։ Այս մասին ասել է ազգային անվտանգության խորհրդի պաշտոնական ներկայացուցիչ Ջան Քերբին։ Ինչ որ պատասխան քայլերի մենք պետք է պատրաստ լինենք, մենք պետք է վստահ լինենք, որ պատրաստ ենք իրադարձությունների ցանկացած զարգացման։ Մենք տարածաշրջանում բավարար ուժեր ունենք դրա համար։ Ամեն դեպքում վերջնական հստակություն այս հարցում դեռ չկա, նշում էր ամերիկացի պաշտոնյան։ Այն, որ Նասրալայի սպանությունն անպատասխան չի մնա, հաստատում են նաև Թեհրանում արտգործնախարար Աբաս Արաղչիի մակարդակով։ Լիբանանի ղեկավարությունը, սակայն, հույս ունի, որ Իսրայելի հետ ծագած այս ճգնաժամնի վերջո հնարավոր կլինի հանգուցալուծել խաղաղ ճանապարհով։ Այս մասին Նյու Յորքից վերադառնալուց հետո հայտարարում էր Լիբանանի վարչապետի պաշտոնակատար Նաջիբ Միկադին։ Նա նաև նշում էր, որ Բեյրութը պատրաստ է կատարել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 2006 թվականի ընդունված 1701 բանաձևը, որով Հեզբոլայի ուժերը պարտավորվում են հետ քաշվել Իսրայելի հետ սահմանից մոտ 30 կիլոմետր հյուսիս, տեղակայվելով Լիտանի գետի հակառակապին։ Իսրայելցիները, սակայն, դիվանագիտական լուծումներին կարծես հակված չեն։ Նեթանյահուի կառավարությունը շարունակում է մեծաքանակ ցամաքային ուժեր նախևառաջ տանկային ստորաբաժանումներ կենտրոնացնել Լիբանանի հետ սահմանի երկայնքով։ Դրան զուգահեռ Իսրայելական օդհուժն ու հրետանին շարունակում են հարվածներ հասցնել սահմանային բնակավայրերին, որոնք իսրայելի կառավարությունը Հեզբոլայի հենակետեր է անվանում։ Վելուցաբաններից եւ ռազմական փորձագետներից շատերի կարծիքով իսրայելական ցամաքային հարձակման հավանականությունը շատ մեծ է։ Հեզբոլայի ողջ մնացած ղեկավարները, սակայն, պնդում են, չնայած կազմակերպության կրած ծանր կորուստներին, այն պատրաստ է նաեւ իրադարձությունների վատթարագույն սցենարին՝ թշնամուներ խուժմանը։ Իսրայելի իշխանություններն Ամերիկային ծանոթացել են, որ ծրագրում են սահմանապահ ցամաքային գործողություն իրականացնել Լիբանանում և կարող են այն շուտով սկսել։ Լայնամասշտաբ ներխուժման սկզբից ի վեր ռուսական զորքերը Ուկրաինային ոչնչացրել կամ վնասել են գրեթե 1000 գրադարան, հայտարարել է պետական լեզվի պաշտպանության հանձնակատար Տարաս Կրեմենը։ Նա հավելել է, որ ռուսական ագրեսիայի հետևանքով ավելի քան 200 միլիոն ուկրաիներեն գրքեր են կորել։ Այն նախատեսվում է ուկրաիներեն գրքերի հավաք Նիկոլայևի, Խերսոնի, Զապարոժիայի, Դոնեցկի, Լուգանսկի, Խարկովի և Սումիի շրջանների գրադարանները համալրելու համար։ Միլանի քաղաքային խորհուրդը բողոքարկել է Մալպենսա քաղաքի գլխավոր օդանավակայան անվանակոչելու գրոտեսկային քայլը ի պատիվ սկանդալներով արատավորված Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնի։ Խորհուրդը հաստատել է գործը Լոմբարդիայի շրջանի վարչական դատարան ուղարկելու որոշումը այն բանից հետո, երբ Ջորջիա Մելոնի ծայրահեղ աջ կառավարության տրանսպորտի նախարար Մատեո Սալվինին արագացրել է Մապենսա անվանափոխելու նախաձեռնությունը։ Սալվինին անցած հունիսին միլիարդատեր մեդիամագնատի մահից ի վեր ձգտում էր օդանավակայան անվանակոչել Բերլուսկոնի անունով և այս ամառ հաստատել է ծրագիրը։ Նավալնին բանտում թունավորել են։ Փետրվարին Յամալ-Նենեցյան ինքնավար մարզի խիստ ռեժիմի գաղութում մահացած ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին հնարավոր է թունավորել են, հայտարարել է The Insider-ը, նշելով, որ իր ձեռքի տակ են հայտնվել հարյուրավոր փաստաթղթեր, որոնք առնչվում են Նավալնի մահվան գործի հետ։ Մահվան փաստով քրեական գործ հարուցելու երկու միջնորդություն է մերժվել, նշելով, որ փաստաթղթի վերջնական տարբերակից հանվել են ախտանիշները, որոնք կարող էին վկայել Նավալնի թունավորման մասին։ Պարբերականը փաստաթղթի երկու տարբերակ է հրապարակել, երկուսն էլ նույն օրով թվագրված 2024 թվականի հուլիսի 26 և համեմատել դրանք։ Առաջին տարբերակում նշվում է, որ փետրվարի 16-ին Նավալնին բողոքել է Որովայնի սուր ցավից, ցնցումներ է ունեցել և կորցրել գիտակցությունը։ Որոշման խմբագրված տարբերակում, որը նույն օրը ավելի ուշ է հրապարակվել, վերոնշյալ ախտանիշների մասին խոսք չկա։ The Insider-ը հայտնում է, որ իր տրամադրության տակ են հայտնվել նաև Նավալնի մահից հետո արգրավված առարկաների ցուցակը, նշելով, որ դրանում առկա են նաև փսխման նշումներ
հաղորդումներ, որոնք իբր ուղարկվել են փորձաքննության։ Պարբերականը հիշեցնում է, որ Նավալնի այրին, Յուլիա Նավալնյան էր ավելի վաղ նաև հայտարարել, որ իր ամուսինը մահվան վերջին րոպեներին բողոքել է ստամոքսի սուր ցավերից։ Պաշտոնական փաստաթղթում ասվում է, որ Նավալնի մահը հիպերտոնիայի և այլ հիվանդությունների սրման հետևանք է, իսկ մահվան անմիջական պատճառը սրտի ռիթմի խանգարումն է։ The Insider-ը նշում է, որ բժիշկների հետ զրույցները ցույց են տվել, որ Նավալնին հնարավոր է թունավորվել է ֆոսֆոր օրգանական այնպիսի նյութից, ինչպիսին օրինակ նավիչոկն է, որից նա փրկվել էր 2020 թվականին։ Ռուս ընդդիմադիր գործչի կողմնակիցները նրա մահվան օրվանից պնդում են, որ նա ամենայն հավանականությամբ սպանվել է ռուսական իշխանությունների հրահանգով։ The Insider-ն էլ նշում է, որ այս վարկածի փաստաթղթային ապացույցներն ի հայտ են եկել։ Պարբերականը, սակայն, չի հայտնում, թե որտեղից է ձեռք բերել հրապարակված փաստաթղթերը։ The Insider-ի հրապարակումներին իշխանությունները դեռ չեն արձագանքել։ Ալեքսեյ Նավալին մահացել է փետրվարի 16-ին Բևեռային գայլ անվամբ հատուկ ռեժիմի գաղութում։ Մահից մի քանի օր առաջ նրան 27-րդ անգամ ուղարկել էին պատժախուց, որում ավելի խիստ պայմաններ են, քան սովորական խցերում։ Քաղաքական գործչի հետևորդների համոզմամբ նրան կամ սպանել են, կամ մահվան են հասցրել։ Եթերում MJ News-ն է, օրվա թամ հոսին կարող եք հետևել նաև մեր սոցցանցային էջերում։